ջան, ես անգամվա հանդիպմանը ես որոշեցի, որ երկու թեմա ձեզ համար կարդամ ձգողության օրենքը կամ ինչպես կյանքը երջանիկ դարձնել գրքի երկրորդ մասից, որի սրբագրությունը դեռ լրիվ չեմ ավարտել, բայց գիրքը արդեն փողը վճարված է, կարևորը, և աշխատանք ընթացքի մեջ է, գիրքը լույս կտեսնի 100 օրինակ։ Ես կարծում եմ, որ բոլորիդ տեղյակ կպահեմ, երբ որ լույս տեսնի, որտեղ լիքը մարդիկ կան, որոնք ես ուզում եմ, որ այդ գիրքը իրանց ձեռքին ունենան։ Ահա այդ գրքից, այս հանդիպմանը ես ուզում եմ կարդամ մի վերնագիր, որը կոչվում է ինքնագնահատական։ Ժողովուրդ ջան, ուրեմն ուզում էի ինքնագնահատական վերնագրով թեման բացեմ, բայց Հարութը հայտնաբերեց, որ անցյալ տարվա սեպտեմբերին 20-րդ հանդիպմանը ես այս գիրքը դեռ անպատրաստ վիճակում կամպյուտերից գրքի հավաքած տեսքից կարդացել եմ ձեզ, ես հիմա կփորձեմ այդ թեմայի, то есть ինքնագնահատականի հետ կապված հետևանքների շուրջը, որ ասենք ընդեղ ինձ թվում է, որ որտեղ ընդեղից ընդամենը 2 էջ եմ կարդացել, ինչքան հիշում եմ, 2 կամ 2.5, բայց հիմա կուզեմ, որ այդ հիմքի վրա ինչպիսի հետևանքներ կարող եք ձեզ համար ձեռք բերել, եթե դրա շուրջը մի փոքր խորհրդացեք եւ ասենք հիմա ես ձեզ կտամ դրա համար անհրաժեշտ փաստերը կամ դրա համար անհրաժեշտ տեքստը հիմա կներկայացնեմ ձեզ, այնպես որ տեսնենք ինչքանով կկարողանամ հագեցնել ձեր իմացության ծարավը։ Երբ բարձր ինքնագնահատական ձեռք բերեք, միայն ձեզ անհրաժեշտ բաները չէ, որ կսկսեք ձգել։ Դուք ինքն իրեն սիրող ներդաշնակ էակ կդառնաք, որ ընդունակ է տեսնել ուրիշների հրաշալի կողմերը եւ հենց դրանով օժանդակել նրանց ինքնագիտակցության բարձրացմանը։ Մեզ մեղադրում են, որ էգոիզմ ենք քարոզում։ Կարծես ինքն իրեն գիտակցելը վատ բան է։ Մենք գիտենք, որ դուք ձեր եսի խորաթափանց աչքերով եք գնահատում ամեն ինչ, այդ պատճառով ներքին ներդաշնակությանն օժանդակելուց ավելի կարևոր բան չկա։ Նա, ով ինքն իրեն չի սիրում, ոչ մեկին սիրել չի կարող։ Դժբախտը չի կարող խրճվանքի դրդել ուրիշներին։ Անհնար է ուրիշին առաջարկել մի բան, որ դու ինքդ քեզ համար քո ներսում չունես։ Երբ զգում եք, ինչ էլ զգաք, որպես զգացմունք ճառագայթում եք դուրս։ Դեպի դուրս ինչ էլ ճառագայթեք, ճիշտ այդպիսինը ձգում եք դեպի ձեզ, ազդում եք աշխարհի վրա, ազդում եք տիեզերքի վրա։ Ձեր զգացմունքները հաղորդվում են եւ ֆիզիկական, եւ ոչ ֆիզիկական էակներին։ Եթե միտքը, որ գործողությունն այդքան կարևոր չէ, ինչքան ձեզ միշտ թվացել է, ձեր ներսում բողոք է առաջացնում, ապա դուք կյանքին նայում եք սոսկ ֆիզիկական տեսակետից։ Լիովին խորասուզված լինելով այդ կյանքի մեջ, համարում եք, որ զգացող օրգաններն ընկալում են ամեն ինչ, ինչը ձեզ անհրաժեշտ է։ Ֆիզիկական սահմանափակ տեսակետից լիովին տրամաբանական է հավատալ, որ կյանքում ձեռքբերումներում արարելու մեջ գործողությունները գլխավոր դեր են խաղում։ Հետադարձ հայացք նետելով ձեր կյանքին եւ հաջողություններն ու անհաջողությունները ծանոթ թեթև անելով, դուք դրանք կապում եք ձեր գործողությունների հետ։ Եվ միայն դուք չեք, որ սեփական կյանքն այդպես է գնահատում։ Այդպես վարվում են բոլորը, ովքեր շրջապատում են ձեզ։ Այդպես վարվել են եւ նրանք, ովքեր ապրել են ձեզնից առաջ։ Բայց եթե ձեր ներկա վիճակը վերլուծելու նպատակով ետ նայեք ձեր անցյալ փորձին ու վերլուծեք ոչ միայն ձեր գործողությունները, որոնք ձեր կարծիքով հաջողության կամ անհաջողության պատճառ դարձան, այլ հիշեք նաեւ ձեր զգացմունքները այդ գործողությունների պահին, ինքներդ էլ կհասկանաք այն, ինչի մասին փորձում ենք պատմել հիմա ձեզ։ Մենք հաստատ գիտենք, որ ձեր զգացմունքները ձգողության արմատական հիմք են, եւ եթե ձեր գործողությունները այդ հիմքի հետ ներդաշնակ չեն, անարդյունավետ են եւ անբավարար հզոր, որպեսզի կարողանան լրջորեն ազդել ինչ-որ բանի վրա։ Օրինակ, եթե դուք ձեզ անհույս անհաջողակ եք զգում եւ հետն էլ ձեզ համեմատում նրանց հետ, ովքեր շատ ֆիզիկական առարկաներ են կուտակել կամ ֆիզիկական աշխարհում բարձր կարգավիճակ են ձեռք բերել, ապա ողջ աշխարհում ոչ մի գործողություն
չի հաղթահարի չունենալու ձեր հզոր զգացողությունը։ Այդ պատճառով է, որ հաճախ կարելի է տեսնել, թե մարդիկ ինչպես են համառորեն աշխատում, գրեթե ուժասպառ լինում, բայց գործնականում առաջընթաց չկա։ Իսկ ուրիշները կարծես թե այնքան էլ շատ չեն աշխատում, բայց առաջ են շարժվում, առանց նկատելի ջանքեր գործադրելու։ Ձեր ուզածի նկատմամբ դրական զգացումով ոգեշնչված գործողությունը միշտ կատարվում է հրճվանքով։ Գործողությունը, որ կյանքի է կոչվում չունենալու անբավարարության բացասական մտքով, դրական լինել չի կարող։ Ֆիզիկական գործողությունն առկա է ցանկացած դեպքում, բայց արդյունքները ծայրահեղ տարբեր են։ Տարբեր է նաև այն, թե արդյոք ձեր գործողությունը հրճվանքով է գցվում։ Դժբախտ ճամփորդության ավարտը չի կարող երջանիկ լինել, որտեղ դա հակասում է օրենքին։ Մենք հաճախ ենք տեսնում, թե ֆիզիկական էակներն ինչպես են փորձում հիմնավորված շարժառիթներ տալ ուրիշներին։ Հավանաբար դուք էլ եք այդ տեսել, քանի որ այդ բանը տեղի է ունենում ամենուրեք եւ տեղի է ունենում անընդհատ։ Գործատերերը փորձում են հետաքրքրել աշխատողներին, ծնողները հիմնավորված շարժառիթ են պարտադրում երեխաներին, ուսուցիչներն աշակերտներին, վաճառողները գնորդներին, մեծ մասամբ շարադրում են բացասական սցենարներ եւ խնդրում, որ գործողություններով կանխեք այդ բացասական հետևանքները։ Գործատերը ձեզ խորհուրդներ ու երաշխավորություններ է առաջարկում։ Դուք հասկանում եք, որ եթե նրա պահանջների եւ ժամկետների մեջ չտեղավորվեք, ապա կկորցնեք աշխատանքը։ Այդ պատճառով դուք գիտակցության աճի եւ նվաճումների ձգտումով չեք գործում։ Դուք գործում եք, որտեղ եթե չանեք այնպես ինչպես ես ասվել է, ապա աշխատանքից կազատեն։ Եթե դա տեղի ունենա, դուք կհայտնվեք անցանկալի վիճակում, դրամի պակասի պատճառով։ Եթե դրամը պակաս է, ձեր բկին կչոքեն վարկատուները, կամ էլ կտուժի ընտանիքը, եւ այդպես շարունակ։ Բացասական հետևանքները ձգվում են անսահման, արդյունքում դուք սկսում եք ձեզ թակարդում զգալ։ Իսկ դա ձեռնտու է այն արարիչներին, որոնց մասին ես խոսեցի 63-րդ հանդիպման ժամանակ։ Դուք կորցնում եք ազատությունը եւ գործում եք ուրիշ էլ ինչ անեք։ Գործում եք, որտեղ սահմանված գործողություններից հրաժարվելը մեծ դժվարություններ ու խնդիրներ կառաջացնի։ Դուք դժբախտ եք, բայց դուք գործում եք։ Ձեր ծնողներն ունեին իրենց հստակ կենսափիլիսոփայությունը։ Այն իրենից ներկայացնում էր ձեր ծնողների անձնական կենսափորձի եւ այն բաների համադրումը, ինչին հավատում էին իրենց ծնողները։ Շատ դեպքերում այդ բաներն այնքան էլ շատ չեն տարբերվում մեկը մյուսից, որտեղ նրանց ծնողները սպասելիքների ակնկալիքների սերմեր են ցանել, որոնք ձեր ծնողներն իրականացնում են կյանքում։ Իսկ երբ ձեր ծնողների կյանքում հայտնվեցիք դուք, ապա ձեր ծնողներն էլ ձեզ սկսեցին սովորեցնել իրենց կողմից զարգացված իրենց կյանքի փիլիսոփայությունը։ Նրանք ձեր վարքից որոշակի ակնկալիքներ ունեին, եւ դուք ձեր կյանքի արդեն վաղ փուլում հասկացաք, թե ձեզնից ինչ են սպասում։ Ձեր ծնողները չեն հասկանում, որ ձեզ հատուկ է ներդաշնակության ներքին ձգտումը։ Սովորաբար նրանք համարում են, որ երբ ձեզ ինքնուրույնություն տան, ապա դուք անուղղելի եւ շփազանց տհաճ բաներ կանեք։ Այդ պատճառով էլ ձգտելով ձեզ պաշտպանել այն բաներից, ինչը նրանք համարում են սխալ, չար կամ վտանգավոր, նրանք ձեզ խորհուրդներ են տալիս եւ վարքի կանոններ սահմանում։ Կանոնները խախտելու դեպքում դուք բացասական ռեակցիա եք ստանում։ Ձեր ծնողները կատակում են, կամ էլ նեղանում են, կամ էլ կարող են ձեզ ինչ-որ կերպ պատժել, որպեսզի այդպես չլինի։ Դուք կանոններին համապատասխան փոխում եք ձեր գործողությունները, կամ էլ ծայրահեղ դեպքում, որպեսզի նրանց թվա, որ նրանց լսում ենթարկվում եք, փոխում եք ոչ թե ներդաշնակության սեփական ձրական ձգտումից, այլ այն բանի բացասական ըմբռնումից, որ հակառակ դեպքում ձեզ կպատժեն։ Այդպես էլ գործում եք, բայց ինչ անեք։ Գործում եք, բայց ոչ հրճվանքի դիրքերից։ Ձեր կրթական համակարգը չափորոշիչներ է սահմանում, որոնց դուք պարտավոր եք համապատասխանել։ Ինչ որ մեկը հետազոտություն է անցկացրել, վերլուծել եւ եզրակացրել։ Ահա վարքի կանոններ եւ դուք պարտավոր եք ենթարկվել դրանց։ Եվ դա այն դեպքում, երբ ձեզ հատուկ է շատ զորեղ ձգտում դեպի ուսումն ու գիտակցության աճը, եւ այն դեպքում, երբ դպրոցը կարող է լիովին բավարարել աճելու ձեր ծարավը, որպես օրենք դուք դա չեք տեսնում։ Դրա փոխարեն դառնում եք համակարգի գերին, որը հայտարարում է. եթե դուք այս բանը չանեք, ձեզ կպատժեն, եթե այն բանը չանեք, ուսումը չեք ավարտի, եթե դուք այսինչ բանն էլ չանեք, հաջողության չեք հասնի։
Այս պատճառով դեռ երիտասարդ հասակում բավականաչափ վաղ կորցնում եք արկածների ու գիտակցության աճի զգացողությունը եւ գործանել եք սովորում։ Ըստ որում ոչ թե ազատության արկածների եւ գիտակցության աճի հրճվանքն զգալով, այլ լիովին հասկանալով մերժելու բացասական հետևանքները։ Եվ դուք գործ եք անում էլի, բայց ուրիշ ինչ անեք։ Վաճառողն ունի մի բան, որն ուզում է վաճառել ձեզ։ Նա հասկանում է իր ապրանքի արժեքավորությունը, բայց համարում է, որ դուք այնքան էլ խելացի չեք, որպեսզի իր իմացածի չափ հասկանաք։ Այդ պատճառով ողջ ուժով ձգտում է ձեզ նկարագրել այն բացասական իրադրությունը, որի մեջ կհայտնվեք առանց այդ ապրանքի, չմոռանալով իհարկե հիշեցնել, թե ովքեր արդեն ունեն դրանից։ Եվ դուք վաճառողին այո եք ասում, ոչ թե այն պատճառով, որ հստակ պատկերացնում եք ձեր բերման արժեքը, այլ այն պատճառով, որ դիմադրում եք բացակայությանը, որը նա այդպես գունագեղ նկարագրեց։ Այսպիսի օրինակներով կարող ենք մի ողջ գիրք լցնել, որտեղ շատ ու շատ մարդիկ գիտենք, ովքեր գործում են ուշադրություն դարձնելով անհաջողությանը, ավելի ճիշտ, ուղղակի արձագանքում են դրանց։ Օրինակները ցույց են տալիս, թե ինչպես է գործում ուրիշներից ազդվելով, բայց շատ են եւ այն օրինակները, թե գործողությունն ինչպես է սկիզբ առնում չունենալու զգացողությամբ։ Որպես օրենք խուլիգան ու վատաբարո մարդ դառնում են նրանք, ովքեր բնավ չեն սիրում իրենք իրենց։ Նրանք իրենք իրենց թույլ են թվում, բայց ուզում են ուժեղ լինել, կամ էլ անօգնական են թվում իրենք իրենց, բայց ուզում են զորեղ լինել, այդ պատճառով գործում են ելնելով անհաջողակ լինելու բացասական զգացմունքից, փորձելով փոխհատուցել սեփական թուլության զգացումը։ Բացարձակապես ցանկացած պատերազմի ակունքներում կանգնած է եղել սեփական թուլության վրա կենտրոնացած մարդ, ով ամեն գնով ձգտել է բոլորին ապացուցել, որ ինքը թույլ չէ, ինքը ուժեղ է եւ ինքը հզոր է։ Միթե չեք նկատել, որ նրանք, ովքեր առավել ուժեղ են թվում, առավել հաճախ ուժի չեն տիրապետում եւ փորձում են այդ բանը փոխհատուցել գործողությամբ, ձգտելով հաղթահարել բացակայության զգացողությունը, բայց դա չի օգնում։ Չի օգնում, որ նրանք իրենց լավը զգան։ Շատ պատմություններ կան խիստ ամուսինների եւ հայրերի մասին, ովքեր փորձում են վերահսկել իրենց կանանց ու երեխաների կյանքը։ Մենք գիտենք, որ ցուցադրական արտաքին իշխանության ետևում մեծ մասամբ թաքնված է մարդ, որն իրեն չափազանց անվստահ ու աննշան է զգում։ Բայց իշխանությունը նրան չի օգնում իրեն ուժեղ զգալ, որտեղ դա հակասում է օրենքին։ Երբ գործում եք բացասական զգացումից կամ ուզածի բացակայությունից, ապա ուժեղացնում եք ձեր զգացմունքները։ Դպրոցական խուլիգանի խստաբարո հոր ուրիշ ժողովուրդներին պատերազմ հայտարարող պետության առաջնորդի մեջ թաքնվում է մարդ, որը շատ է ուզում հասկանալ եւ զգալ սեփական ուժը, բայց դեռ միջոց չի գտել։ Նա համարում է, որ իրենից թույլ ուրիշներին իրեն ենթարկելով ավելի շատ ուժ ձեռք կբերի։ Իրականում նա մեծացնում է իր թուլությունը։ Այդ պատճառով վախեցնելու, հրամայելու, պատերազմ սանձազերծելու փորձերը չեն դադարի, քանի դեռ նա կենդանի է։ Սակայն նա արդեն ուժի եւ իշխանության զգացողություն ունի, որին այնպես կատաղորեն ձգտում էր, որտեղ թուլությունը պատրանք է։ Թուլությունը միջավայրի արդյունք է, որ ավելի շատ քննադատում է, քան թե գովաբանում, ավելի շատ ավերում է, քան թե կառուցում։ Եվ փաստորեն ֆիզիկական էակների զանգվածային գիտակցության ծնունդ է, որոնք ավելի շատ անվստահություն են զգում, քան ինքնավստահություն։ Այդ պատճառով նա նույնպես ներծծում է այդ անվստահության ինչ-որ մասը։ Նրան դաստիարակող ծնողները կամ ուսուցիչներն իրենք են հակված դեպի անվստահությունը եւ նրան իրենց են ենթարկում, որպեսզի զգան սեփական ուժը։ Արդյունքում իհարկե նրանք նույնպես իրենց ավելի ուժեղ չեն զգում, բայց փոխարենը շարունակում են անվստահության եւ ենթարկելու ցիկլը, այն փոխանցելով իրենցից հետո եկողներին։ Այդպես է շարունակվում է ամեն ինչ դարից դար, երկրագնդի վրա ամեն օր։ Ձեզ հատուկ է լավ ապրելու, ինքնավստահ զգալու, հաջողության հասնելու եւ ուժեղ լինելու հսկայական ցանկություն։ Հատկապես այս բաների բացակայության կամ անբավարարության վրա գամված ձեր ուշադրության պատճառով է տեղի ունենում ողջ բացասական արարչությունը առանց որևէ բացառության։ Ձեր ներքին ցանկություններն այնքան ուժեղ են, որտեղ ենթագիտակցորեն հասկանում եք, որ ձեր համապարփակ հեռանկարից հոգևոր տեսակետից, այսինքն ձեզ համար ամեն ինչ լավ է, դուք ինքնավստահ եք, հաջողակ եք եւ ուժ ունեք։
Մարդկանց մեծամասնության հավատին հակառակ, ձեզ պետք չի ապացուցել ձեր բարեկեցությունը, ինքնավստահությունը, հաջողությունը կամ էլ ուժը։ Այդ ամենը ապացուցելու փորձերի մեծ մասը իրականում ուղղվում է ապացուցողի դեմ եւ նվազեցնում այդ ամենը։ Ձեր ավելի ընդարձակ ոլորտից դուք արդեն բարեկեցիկ եք, ինքնավստահ եք, ուժեղ եք եւ հաջողակ եք։ Իսկ մնացյալն ուղղակի պատրանք է։ Դրանք ֆիզիկական պատրանքներ են, ֆիզիկական մտքերի կամ համոզմունքների ստեղծած են։ Մեր ֆիզիկական բարեկամներին դժվար է մեզ հետ համաձայնել այն բանում, որ հիվանդությունները, որից նրանք տառապում են, եւ դրանց բոլոր ակնհայտ նշանները պատրանքային են, որտեղ նրանք չափազանց բացահայտ են դրսևորվում ֆիզիկական ընկալման մեջ։ Մեր ֆիզիկական բարեկամների համար հեշտ չէ հավատալ, որ աղքատությունը կամ անվստահությունը կամ անհաջող անձնական կյանքը կամ նույնիսկ համաշխարհային իրադարձությունները պատրանք են։ Որպեսզի հասկանաք, թե պատրանք ասելով մենք ինչ նկատի ունենք, դուք պետք է մի քայլ ետ գնաք եւ ամեն ինչ դիտեք ավելի համապարփակ հեռանկարից։ Երբ դուք ձեզ դիտարկում եք միայն ֆիզիկական հեռանկարից, մարմին, արյուն, ոսկորներ, ապա ուզեք չուզեք կյանքին նույնպես մոտենում եք գործողության ֆիզիկական հեռանկարից։ Եվ այդ սահմանափակ հեռանկարի ֆիզիկական ապացույցները ձեզ շատ ավելի վստահելի են թվում, քան նրանք կան իրականում։ Դուք չեք հասկանում, որ սեփական անզորության, անօգնականության զգացում ապացուցող ապացույցները ինքներդ եք ստեղծել։ Այսինքն դուք բնավել անզոր չեք, դուք հզոր եք։ Օրինակ, տեսնում եք հիվանդության կանխանշանները։ Դրանց վրա կենտրոնանում որպես ապացույց։ Զորեղ բացասական հույզերի մեջ ընկնում, հույզերով ուժեղացնում եւ ընթացք եք տալիս հիվանդությանը եւ պարկում հիվանդանոցում։ Երբ դուք կարողանաք նահանջել դեպի ավելի լայն ու համապարփակ հեռանկարը եւ հասկանաք, որ գոյություն ունեք ավելի ընդարձակ մակարդակում, քան զուտ ֆիզիկական մարմինն է, եւ որ ձեր այդ ավելի ընդարձակ մասը տվյալ պահին տեսնում է, որ դուք բնավել այնպես չեք ապրում, ինչպես ձեզ թվում է ֆիզիկորեն, միայն այդ դեպքում դուք ճշմարիտ ինքնաճանաչման ուղին կբռնեք։ Դուք կհասկանաք, որ միայն մարմին, արյուն ու ոսկոր չեք, այլ շատ ավելին եք։ Կհասկանաք, որ արարչագործ էներգիա եք։ Ավելին, կսկսեք հասկանալ, մարմինը, ոսկորներն ու արյունը պատասխանատու են ձեր ներսում արարչագործ էներգիայի շարժման համար, որ եւ այժմ եւ միշտ արարչագործ էներգիայի վերահսկող եք եղել։ Կսկսեք հասկանալ, որ ձեր մարմինը, ողջ շրջապատը, ձեր աշխարհում ընդհանրապես ամեն ինչ դեպի ձեզ է ձգվում կամ ձեզնից ետ է հրվում, ելնելով միայն այն բանից, թե ինչպես եք օգտագործում արարչագործ էներգիան։ Աստիճանաբար կգաք այն բանի ըմբռնման, որ ձեր գիտակցված մտքերով օգտագործում կամ ձևավորում եք այդ էներգիան։ Դրանից հետո ձեզ խոցելի չեք զգա այս ահռելի ֆիզիկական աշխարհում։ Կզգաք, որ լիովին վերահսկում եք ձեր կյանքը նրանում։ Այդժամ միայն կդադարեք ձեզ հիվանդությունների զոհ դարձնել եւ կհասկանաք, որ դրանք արարչագործ էներգիայի նկատմամբ ձեր հայացքներն են կամ նրանից ձեր սպասումները կամ նրա օգտագործման ձեր եղանակը։ Դուք բառացիորեն հնարել եք այն կամ էլ ձեր սպասումներով կյանքի եք կոչել ձեզ համար։ Ժամանակի հետ կհասկանաք, որ ֆիզիկական ապացույցները թեև տպավորիչ են թվում եւ ձեր շուրջ բոլորը շատերն են տեսնում ու հաստատում նրա կարևորությունը, բայց դրանք մեծ մասամբ պատրանքային են, որտեղ դիտվում են միայն ֆիզիկական ոլորտում։ Ձեր խոցելիության զգացողությունը, վատ բանի սպասումը ձեզ համար վատ իրադարձությունների հիմք ու պատճառ են դառնում։ Իսկ դուք հավաքում եք այդպիսի ապացույցներ եւ օգտագործում ինքներդ ձեր դեմ, քանի որ հավաքելով մեծացնում եք ձեր բացասական սպասումները։ Եթե դրա փոխարեն սկսեք մտածել այն մասին, թե իրականում ինչը բացասական իրադարձությունների հիմք ծառայեց, այսինքն որոնեք բացասական սպասումների հետ կապված ձեր մտքերն ու սպասումները, ապա ապացույցներն այդքան էլ ծանրակշիռ չեն թվա ձեզ, եւ նրանց կդիտարկեք որպես ձեր մտքերի հասարակ ֆիզիկական դրսևորում եւ ոչ թե որպես վտանգ, ինչպես ձեզ թվում էր առաջներում։ Երբ տեսնեք, թե իրականում իրենցից ինչ են ներկայացնում բացասական ապացույցները եւ հասկանաք, որ դրանք ձեր կողմից ստեղծված եւ հենց ձեր կողմից էլ ձեր կյանք ձգած ժամանակավոր երևույթներ են, ապա կկարողանաք բաց թողնել նրանց այն նույն եղանակով, ինչ եղանակով նրանք ձեր մոտ են եկել, մտքերի եւ զգացմունքների միջոցով։ Փոխեք միտքը եւ ձեր զգացմունքներն անպայման կփոխվեն, իսկ ապացույցը կանհետանա ձեր կյանքից։ Դեպի գործողությունը նպատակամղված ֆիզիկական ոլորտում
Ֆիզիկական առողջությունը կամ ապացույցը համոզմունքների ձեր համակարգում շատ ավելի մեծ կշիռ է ձեռք բերում, քան թե դրան արժանի է, որովհետև մտքով է ստեղծվել։ Փոխեք միտքը, ապացույցը կանհետանա։ Նույնիսկ ամենասարսափելի հիվանդությունը կանհետանա, եթե դուք լիովին եւ անվերապահ դադարեք նրա վրա ուշադրություն դարձնել։ Դուք նրան ձեր մտքերով ու զգացմունքներով եք ձգում եւ կարող եք հրաժարվել նրանից, ազատվելով այն դեպի ձեզ ձգող մտքերից ու զգացմունքներից։ Այնքան էլ հեշտ չէ չմտածել ինչ-որ բանի մասին, բայց չէ որ բավականաչափ հեշտ է մտածել բոլորովին այլ բանի մասին։ Այնպես որ եթե կենտրոնանաք ձեր էության այն կողմի վրա, որոնք ներդաշնակ են ձեր ցանկություններին, կդադարեք կենտրոնանալ այն կողմերի վրա, որոնք ձեր ցանկություններին ներդաշնակ չեն։ Պատկերացրեք հրաշք քաղաք, մեծ չէ, ընդամենը մի 15 քառակուսի կիլոմետր։ Բազմապիսի հետաքրքիր ու գեղեցիկ տեղեր ունի, փողոցների ու պողոտաների ցանցը ձեզ տանում է այնտեղ, որտեղ ուզում եք։ Ձեր քաղաքում միայն մի բան է, որ լավ չի։ 6-րդ փողոցում ասֆալտը մի քիչ փոս է ընկած։ Բանականությունն ասում է, որ հրաշք քաղաքի կատարելությունն իմանալով դուք հազիվ թե նկատեք ինչ-որ մի խղճուկ փոս եւ ուշադրություն դարձնեք դրա վրա։ Բայց մեր ֆիզիկական բարեկամներին դիտելը ցույց է տալիս, որ ոչ միայն տեսնում եք, այլև նրան անհնար մեծականակ ուշադրություն եք դարձնում։ Դուք նկատում եք, բողոքում սրան նրան, նամակ ներգրում, պատմում ընկերներին, այնքան մինչև այդ խղճուկ փոսը բառացիորեն կուլ տա ողջ քաղաքը։ Կինը գնում է ամենամյա նախազգուշական բուժզննման եւ բժիշկը նրա օրգանիզմում շեղումներ է փնտրում։ Տարեց-տարի փնտրում է եւ ի վերջո մի փոքրիկ ուռուցք է գտնում։ Կինը նույնիսկ չի փորձում կանգ առնել եւ մտածել իր հիասքանչ օրգանիզմի մասին։ Նրան բնավ չի հուզում սեփական կառուցվածքը։ Դրա փոխարեն բժշկի դրդմամբ նա խոնարհաբար իր ուշադրությունը բևեռում է փոսին եւ դրանով ուժեղացնում այն, մինչեւ որ նա կուլ տա ողջ քաղաքը։ Մեր ավելի լայն ոլորտից մեր շատ լավ տեսանելի է մարդկանց այդ հակումը։ Մենք գիտակցում ենք ահռելի աններդաշնակությունը։ Մենք տեսնում ենք, որ այդ կինը շատ ավելի առողջ է, քան հիվանդ, բայց հիվանդության նկատմամբ ուշադրությունը զորեղացնում է նրա հիվանդությունը։ Ձեր գոյության բոլոր ոլորտներում երևույթներ կան, որոնք ներդաշնակում են ձեր մտադրություններին եւ կան, որ աններդաշնակ են։ Ամեն ինչն էլ ունի դրական եւ բացասական կողմերը։ Եվ դուք կենտրոնանում եք ցանկացած բացասական եզրի վրա, ներքին էությունը տեղն ու տեղը ձեզ բացասական հույզեր է հաղորդում, որտեղ վատի վրա ուշադրություն դարձնելով կամ դիմադրում եք ինչ-որ բանի, որ հենց ինքներդ եք ուզում, կամ էլ ձեզ համար դրական ինչ-որ բանի եք դիմադրում, եւ նա ձեր մոտ չի գա։ Ձեր մտքերով դուք ուժեղացնում եք բացասական բաների ձեր կյանք ձգելը։ Դուք սովորել եք կենտրոնանալ դրանց վրա այնքան, մինչև իրական ֆիզիկական դրսևորում ստանաք։ Մոտիկ ու շոշափելի ինչ-որ բան, հետո էլ ասեք. տեսեք, ահա ֆիզիկական ապացույցները, նրանք մեծ են, կողքիս են, եւ ես չեմ կարող ժխտել դրանք։ Մենք պատասխանում ենք, հարկ չկա դրանք ժխտել, որտեղ ժխտելով դուք ընդունում եք դրանց գոյությունը եւ դրանով ձգում դեպի ձեզ։ Ուղղակի անտեսեք, արհամարեք, հաշվի մի առեք, ուշադրություն դարձրեք այլ բանի վրա, ուշադրությունը շեղեք բացասական ապացույցներից եւ նրանք կանհետանան ձեր կյանքից, դա օրենք է։ Դուք հսկայական նշանակություն եք տալիս ֆիզիկական ապացույցներին, դուք նրանց համար կարևոր տեղ եք առանձնացնում ձեր կյանքում, բայց կարևոր եք համարում ոչ այն, ինչն իրականում կարևոր է։ Ֆիզիկական ապացույցները ձեր մտքերով ու զգացմունքներով են ստեղծվում։ Այդ պատճառով ձեզ համար կարևորը ձեր մտքերն ու զգացմունքները պետք է լինեն։ Երբ բացասական հույզեր եք ապրում, մտածում եք այն մասին, ինչը չեք ուզում, կամ էլ մտածում եք մի այնպիսի բանի բացակայության մասին, ինչն ուզում եք, եւ այդպիսով չունենալու ֆիզիկական ապացույցներ եք ստեղծում։ Երևի հաճախ է հարկ եղել, որ ասեք, ես այդպես էլ գիտեի, որ այդ բանը տեղի կունենա։ Մենք հաստատում ենք։ Իհարկե, դուք իսկապես էլ գիտեիք, որ այդ բանը տեղի կունենա, որտեղ մտածելով զգում եք, հույզերի մեջ եք ընկնում, իսկ զգալով արարում եք։ Որպես գիտակից արարիչ ձեր խնդիրը գործողություններն ու արարքները չեն, ոչ էլ ֆիզիկական ապացույցները տեղից տեղ փոխադրելը։ Ձեր խնդիրն է գիտակցել եւ ձեր մտքերի անկյունակար դարձնել սեփական բարօրությունն ու սեփական երջանկությունը։ Ձեր խնդիրն է երջանկության զգացողություն որոնել հոգևոր վերելքի, սիրո, անդորության, ոգևորության, բարեկեցության զգացողություն, որից հետո գիտակցաբար մնալ այդ վիճակում։ Երբ գոյություն ունեք բարեկեցության դիրքում,
ապա մագնիսականորեն այդ հիացքանչ վիճակի ավելի ու ավելի շատ ապացույցներ եք ձգում։ Ավելին, դուք զգում եւ այն ճառագայթում եք դուրս, որը սարսափելի օգտակար է ձեր կողքին գտնվող մարդկանց։ Օգտակար եղեք ինչ կլինի եւ ձեզ եւ ուրիշներին։ Չեք պատկերացնում, թե դա ինչքան հեշտ է անել, եթե գիտեք ինչ անեք եւ ինչպես անեք։ Հիմա արդեն գիտեք ինչ անեք եւ ինչպես անեք։ Դե ձեզ տեսնեմ, հայեր։